Կասեք, ինչպես իմացաք, որ պատերազմ է սկսվել, երբ եք մեկնել առաջնագից։ Գումարտակից հրամանատարն է, ամսի 27-ին զանգահար է, դենց ասեց, որ մեր դիրքերի ուղղությամբ հարձակում է եղել։ Միանգամից է շարժվել եմ զորամաս, դրանից հետո մենք բարձրացել ենք դիրքեր, հակառակորդը, բայց այդ ժամանակ արդեն հասել էր մեր դիրքեր։ Քելվաճար եմ եղել ես, ամենքդ Քելվաճարի հատվածը ամենապարծր տեղն եմ ես եղել լեռնային։ Կներկայացնեք այնտեղի մարտերի մասին ձեր աչքերով։ Այնտեղի մարտերը, որ հատաղի են եղել, մարտերը համառ մարտեր եղել, որովհետև հակառակորդը վերցրել էր մեր իրկերի ծաղկին հատվածներ, հրանից հետո մենք երկու օրվա մեջ նորից հետ ենք վերադարձել մեր բոլոր դիրքերը, հակառակորդին պատճառելով մարտային ուժի հորուստներ։ Եվ սկսել ենք պաշտպանություն իրականացնել մեր դիրքերի, այնուհետև 27-ից մինչև վերջի օրը հանձնելը մենք այնտեղ ենք եղել, վերջի իշնողներն ենք եղել մենք կոնկրետ Քելվաճարից։ Իսկ ինչ խնդիրների էիք բախվում այդ ընթացքում, ինչ խնդիրներ կան, որոնք հիմա լուծման կարիք ունեն։ Հիմնականում եղել է օդային պաշտպանությունը, որ չի եղել, ընդհանրապես օդային պաշտպանություն չի եղել, էդ է եղել մեր միակ խնդիրը։ Ու եթե նորից պատերազմ լինի ու լինելու է պատերազմ, վստահ եմ, որովհետև չենք կարա էլի այդ հողանք այդ ամեն ինչ հենց այնպես ու ասենք, վսյո, մենք կռվել ենք, մենք չենք կռվել, նա զինվորը չի կռվել, երկրորդն էլ մենք պիտի առաջ գնանք ու ամեն ինչ նորից վերադասավորենք ու շարժվենք առաջ, ոչ թե ընտրենք պաշտպանողական դիրք, այլ հարձակողական, որովհետև մեզանից ահագին բաներ ենք մենք այնտեղ կոնկրետ գործել, կոնկրետ իմ հայրենիք, իմ երկին, իմ հողն ու ջուրը այնտեղ մնացել է օտարի ձեռքում գերի, դա պիտի շուտ վերադարձնենք մեզ։ Կներկայացնեք ձախողումները, որոնք եղել են։ Ձախողումներ չի եղել, մեր միակ ձախողումը այն է եղել, որ մենք հողերը հանձնել են մեր, առանց մեր կարծիքը հաշվի առնելու, առանց զինվորի կարծիքը հաշվի առնելու հողերը հանձնել են։ Ինչ ձախողում ընդհանրապես, զինվորը կոնկրետ սպան, թե զինվորը կոնկրետ ձախողում չի ունեցել, ու խնդիր չի եղել, որ ասեմ, ինչ-որ մի հարցով մենք նեղվել ենք կամ ձախողվել ենք, ինչ-որ մի ծրագիր չի եղել, մենք այնտեղ կանգնած ենք եղել ոնց իսկական զինվորը ու պաշտպանել ենք մինչև վերջի օրը, ձախողում չենք ունեցել։ Իսկ այստեղ թիկունքում մարդիկ իրենց աջակցությունն էին ցույց տալիս, ձեզ հասել է օգնություն ու խնդիր ունեցել եք այնտեղ սննդի կամ ինչ-որ բանի։ Սննդի խնդիր չենք ունեցել, ինչ օգնություն ճանապարհել են կոնկրետ այդ հատվածում, բոլորը հասել է մեզ, ոչ մի բան այնպես, որ ասեմ կոնկրետ մի բան եղել է, որ մենք խնդիր ենք ունեցել սննդի կամ բան, չի եղել այնպես բան, դաժե նամակներից էլ հասել է, որ ուղարկում էին սնունդը, մեջ եղել են նամակներ, ինչ-որ մեկի կողմից կրած ու բոլորից էլի շնորհակալություն եմ հայտնում, որ ամեն ձևի կանգնած են եղել մեր կողքին։ Թիկունքային ապահովումը գերազանց է եղել։ Այժմ բանակում կան խնդիրներ, որոնք ըստ ձեզ պետք է հրատապ լուծվեն։ Բանակում այժմ հիմա խնդիրներ կա, ուղղակի ուզում եմ, որ թե սկսած պաշտպանության նախարարությունից, թե սկսած նախագահից ու վարչապետից ուշադրություն ու մենակ կենտրոնացնեմ բանակի վրա, սահմանների ամրապնդման ու զենք զինամթերքի վերականգնման հարցով, ուրիշ ոչ մի խնդիր իրանք պետք չզբաղվեն այդ հարցով, կոնկրետ այդ է իրանց խնդիրը լինելու, որովհետև առանց բանակ ոչ մի բան են, այստեղ ով ուզում է, ինչ ուզում է, ինչ պաշտոնի ուզում է լինի, առանց բանակ իրանք ոչ մի բան են, արդ ասում եմ, հստակ թողերթները բոլորը գելքները հավաքեն ու կոնկրետ աշխատին այդ հարցի շուրջ։ Արթուր, դուք ծնվել եք Մոնթե Մելքոնյանի մահվան օրը ու ինչ խորհուրդ եք տեսնում այս իրադարձության հետ։ Որ պաշտպան եմ, ես էլ եմ պաշտպան, ոնց չեմ համեմատվում իր հետ, որովհետև շատ բուճուր մարդ եմ, ես համեմատվում իր հետ, բայց մենակ կարճ կասեմ, ես պաշտպան եմ դառը,
Ու այդ մինչև իմ կյանքի վերջ ես լինելու եմ պաշտպան, ես իմ հայրենիքի սահմաններից ներքև չեմ իջնելու, փորձելու եմ դրանով ինչ-որ մի չափով ես օգտակար լինեմ իմ հայրենիքին, իմ հողին ու ջրին։ Ասացիք, այսօր արդեն վերադառնում եք սահմանները պաշտպանելու, ուր եք գնում ու ինչ նպատակով։ Գնալու եմ նորից մեր նոր սահմանները ամրապնդելու, այնտեղ ունենք ահագին աշխատանքներ, նոր խրամատներ են կառուցելու և հաստատվելու ենք այդտեղ, մինչև հասկանանք ինչ է լինելու, որովհետև մենք հիմա հասել ենք թիկունքային հատվածից, թիկունքային հատվածում թիկունքը մեր տեղ է, չմենք էլ ունենք Արցախ, հասնելու ենք Արցախ մեր առաջվա դիրքերը, նոր մեր հոգին խաղաղություն է իշնելու, մենք էլ հասկանանք ինչ ենք անում։ Արթուր, մի փոքր ևս կներկայացնեք պատերազմի մասին։ Պատերազմը, որ շատ բան կներկայացնեի, բայց ոչ այս կարգավիճակով, մենակ հիմա ես ցավ եմ ապրում, որ դավաճանվածի կարգավիճակով ենք այստեղ բոլորս, զինվորը ուղղակի իհարկե չենք հուսալակվում, չենք կոտրվում, բայց պատերազմը իրանից էլի պատրաստ ենք մենք պատերազմը, ուղղակի ոչ այս կարգավիճակով, պատրաստ ենք պատերազմելու, հաղթելու ու մեր տարածքները վերադարձնելու, դե միշտ պատրաստ ենք պատերազմը, մենակ մեր տարածքային ամբողջականությունը ստանանք, մեր քարտեզի են աղջիկը արդեն չաղացած տեսնենք, ոչ դեն հիարած, հերոսական հրվակա ականատես եղել եմ, որ իմ գումարտակի հրամանատարը փոգանդապետ Իրիցյանը, մենակով բարձրացրել է դիրքեր ու մեկը հարյուրի դեմ արդեն չել է, մինչև առեսօր էլ ինքը կանգնած է սահմաններին ու վարկյան ցած ճիճը սահմանից, իմ համար հերոսի կերպար ձևավորված ինքն է, կանգուն հայ սպայի տեսակ է կերպարը, կարամ իրանից նայեմ ու սովորեմ, առանց որևից է մի հարցեր տալու, ուղղակի սովորեմ, ինքը հերոս է, հերոսական կերպար իրա մեջ եմ ես տեսել, առանց վախի, առանց որևից է մի բանի, մայր հողի համար մենակով տալիս էր հեռիվ, ուղղաց, դե, իրա ամեն մի քայլը հերոսություն է իմ համար, ես չգիտեմ ում համար ոնց, իրա ամեն մի քայլը կոնկրետ իմ համար հերոսություն է, ու լիքը օրինակներ է ծառայում իր գործով, իր քայլերով, մարդ մենակով բարձրանում է դիրքերից, հաշնամու հետ կեռիվ է տալիս ու հաղթանակած դուրս է գալիս, մեկ ահարուրի դեմ կեռիվ է տալիս, հզոր հրամանատար է ու օրինակ է բոլորին, բոլորին, ու ես շատ կցանկանայի, որ բոլորը իրապես լինեն, թե գեներալները, թե մեկները, թե մյուսները, թե ժողովուրդը նմանվեին իրան, որ հայրենիքի սահմաններից բացի ուրիշ բան չի տեսնում, մենակ հայրենիքը պաշտպանում, որովհետև մեր տունը սկսվում է հայրենիքից, այդ ամենակարևորն է։